Բարև ձեզ, ազգային ժողովի կանոնակարգ, ազգային ժողովի պատգամավորների նախաձեռնությամբ այսօր հրավիրվել է ազգային ժողովի արտահերթ նիստ, որի օրակարգում մեկ հարց է Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների կողմից ներկայացված կառավարության հրաժարականի և նոր կառավարության ձևավորելու անհրաժեշտության մասին ազգային ժողովի ուղերձի նախագիծը։ Խնդրում եմ տեղադրել քարտերը և նախապատրաստվել գրանցում։ Գրանցվել է 34 պատգամավոր, քվորում չունենք, հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 51-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն գրանցումը շարունակվում է մինչև անհրաժեշտ թվով պատգամավորների գրանցումը, բայց ոչ ավել, քան 4 ժամ։ Շնորհակալություն։